մշակութային սպանդ։ Գոյության կրիվ է տալիս գոյ թատրոնը ԿԳՄՍ նախարարության դեմ, որ չլուծարվի, չձուլվի այլ թատրոնի հետ։ Ես լրացանից մեջ էլ մեծ հայույան կար։ Արմեն Մազմանյանի անվան բեմարվեստի ազգային փորձարարական գոյ կենտրոնը ԿԳՄՍ նախարարության որոշմամբ միանալու է Սունդուկյանի անվան թատրոնին։ Որպես որոշման հիմք նախարարությունը նշում է, որ գոյը 2022 թվականին 3,436,990 դրամով թերի է կատարել տարեկան պլանը։ Ես բացատրեցի, թե ինչն է պատճառը, որ թերի է կատարվում, բազում խնդիրներ կա թատրոնում։ Եվ ձայնային, և լուսային, տեխնիկայի, և դահլիճի վերանորոգման, և վերելակի, մի խոսքով ունեցանք պրեմիերա ամիս ու կես հետո։ Գարեգին Նժդե, որը կարծում եմ բոլորդ էլ լսել եք դրա մասին։ Հաջորդ օրը հրավիրվեցի նախարարություն պարոն Արախզմալյանի մոտ, և այսպես սկսվեց զրույցը. Սարգիս ջան, մենք ընկերներ ենք, հասկանում եմ, բայց զրույցը ծանր է լինելու։ Գոյի դերասաններն ու ղեկավարությունը համաձայն չեն նախարարության որոշման հետ։ 10 օր առաջ նամակ են ուղարկել նախարար Ժաննա Անդրեասյանին և բացատրություն պահանջել։ Ստացվում է, որ ուղիղ կերպով չեն ասում, որ թատրոն ուզում են փակել, անուղակի կերպով իջեցնում են ներքև, որ հետո կամաց-կամաց լուծարեն։ Գոյի դերասանները կարծում են, որ ամեն ինչ սկսվել է Գարեգին Նժդե բեմադրությունից հետո։ Ներկայացումից մեկ օր անց գոյ կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարին կանչել են նախարարություն ու հայտնել որոշման մասին։ Նաև ասել են, որ Սունդուկյանի թատրոնի հետ միավորելը լավ պայմաններ կապահովի։ Տիկին նախարար, ովքեր որ զբաղվում են այս հարցով, մի արեք մեզ այդ լավությունը, մենք չենք ուզում, մեզ վատություն արեք, մեզ մի վերամիավորեք, մեզ լավ պայմաններ պետք չի, թողեք մենք հանգիստ աշխատենք։ Դերասան Լևոն Հարությունյանը կարծում է, տարեկան պլանը չկատարելը ընդամենը առիթ է 35 տարվա պատմություն ունեցող թատրոնի վերջտալու համար։ Կառավարությունը հասկացավ, որ սա արժեք է, որը կարելի է ի սկզբանե ստորացնել, որտեղ ոչինչ ասեն, որտեղ ես հասկացա, որ այս կառավարությունը պետք չի հայկական լավ բան։ Ես կարծում եմ, սրանք եկել են կոնկրետ ծրագրով, որ վերացնեն կրթության հերը վաղուց անցել են, իզնիս լավ գիտեք։ Ես չեմ ազգան, ես երկիրը խեն կանդել, ինչի են սենց կանդում, ոչ մեկ իրա տեղը չի կարողանում կտնի։ Ու ես ուզում եմ այդ նշանակողին, ով ա, ուզում եմ տենամ ինքը ով ա, մեռնեմ ճանիտ։ Չեն թողնելու, որ լուծարվի թատրոնը, օրինական ճանապարով անելու են ամեն բան իրենց գոյությունը շարունակելու, թատրոնի պատմությունը պաշտպանելու համար։ Եթե ասելա մտի թատրոնն է, թատրոնի վիճակը ոնց է, այդ երկրի վիճակն է նույնն ա։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։